Եվ այսպես բարեկամներ սկսվել է նոր տարին, մենք շնորհավորել ենք մեր բարեկամների, մեր հեռուստատողների նոր տարին, այսօր շնորհավորում ենք Սուրբ Ծնունդը, բարի երեկո։ Եվ քանի որ ֆիլմը, որ մենք ձեզ ուզում ենք ցուցադրենք, կոչվում է Հայերը Իսրայելում, իսկ պարզ է, որ եթե հայերն էլ նույնիսկ Իսրայելում չլինեին, Իսրայելը ինքը հենց Սուրբ Ծնունդի տեղն է։ Եվ մենք, քանի որ ֆիլմը ես եմ նկարահանել Գրիգոր Հարությունյանի հետ միասին, ռեժիսոր, օպերատոր Յուրի Բաբախանյանը, մենք մի ամիս ապրեցինք Իսրայելում եւ նկարահանեցինք բոլոր սուրբ տեղերը։ Ուզում ձեզ ասեմ, որ հենց նկարել ենք Բեթլեհեմը, որտեղ ծնվել է Հիսուսը, դուք այդ ամբողջը կտեսնեք, ել չեմ ասում, որ իսկ Բեթլեհեմ մուտքը ազատ է։ Ազատ է, Բեթլեհեմի մուտքը ազատ է, իսկ Բեթլեհեմի այդ ծննդյան վայրի հենց վերևը փաստորեն հայկական եկեղեցի է, դուք դա գմբեթով արդեն կտեսնեք, կճանաչեք եւ դա շատ հետաքրքիր տեղ է, շատ հետաքրքիր, իր աուրան ունի, շատ հետաքրքիր եւ ես ձեզ ասեմ, որ հայ եկեղեցին Իսրայելում ունի շատ մեծ տեղ, շատ, որովհետև այդ Գոլգոթան որ կա, մեծ տեղ թե մեծ կշիռ, մեծ կշիռ ավելի շուտ ունի եւ մեծ տեղ ունի, որովհետև 9 սուրբ վայրերից 9, 6-ը պատկանում են հայ եկեղեցուն։ Հա, հայկական եկեղեցու տարածքում են, հա, գտնվում։ Չէ, ամբողջ տարածքում 9 սուրբ վայր կա, այսինքն որտեղ է խաչը, որտեղ է Մարիամը լացը, ուրեմն դիակի վրա, որտեղ են թաղը, որտեղ են ծեծե Հիսուսին եւ այլն, այդ 9 սուրբ տեղերից 6-ը պատկանում է հայ եկեղեցուն։ Իսկ մնացածը հայերը նույնպես ունեն փայ, ոնց որ ասում են, բաժին ունեն։ Ֆիլմը ինքը նկարահանվել է երևի 20 տարի առաջ, այո, մոտավորապես 20 տարի առաջ, իհարկե որոշ բաներ արդեն ոչ թե ջնջվել են, այլ վատ որակի են, ժապավենի վրա է նկարահանվել ֆիլմը, գումաթափ է եղել, բայց բոլոր դեպքերում պատմական նշանակություն ունի, որտեղ այն ինչ որ մենք ցույց ենք տալի, կան բաներ, որ երբեք չեն փոխվելու, չեն փոխվել, բայց շատ բաներ կա, որ արդեն փոխվել են։ 20 դար չեն փոխվել։ Ռուբեն, իսկ այն ժամանակ նկարահանումների ընթացքին արդյոք չեն խանգարում այդ պաղեստինյան մթնոլորտը, պաղեստինցիները։ Մթնոլորտը իհարկե լարված էր, բայց այնքան լարված չէր, ինչպես հիմա։ Իհարկե ինտիֆադան կար, արաբների շրջանը խանութները չէին աշխատում, իսկ հայկական եկեղեցին գտնվում է հենց արաբական շրջանում ավելի շուտ, այնտեղ է գտնվում եւ ուրեմն մեր եկեղեցին շատ մեծ տեղ ունի, բոլոր տուրիստական օրինակ մարշրուտները որ կան, բոլորը գալիս են այդ եկեղեցին, որովհետև այնտեղ թաղված է ուրեմն Հիսուսի եղբոր գլուխը, որին գլխատել են եւ հենց խորանի տակ հենց գլուխն է թաղված եւ ընդհանրապես շատ եւ շատ հետաքրքիր մասունքներ կա։ Իսկ ֆիլմը ստեղծելիս դուք ունեիք խորհրդատու։ Անպայման, իհարկե խորհրդատուն հենց այն ժամանակվա ուրեմն մեզ հրավիրեց ուրեմն պատրիարքը Երուսալեմի Եղիշեն, բայց երբ որ մենք եկանք Երուսաղեմ, արդեն ինքը մահացած էր եւ Թորգոմ պատրիարքն էր, որը մինչեւ այսօր էլ ինքը ուրեմն այնտեղ է եւ հենց ինքն էլ խորհրդատուներ է մեր։ Այո։ Դե ինչ բարեկամներ, դիտենք ֆիլմը Հայերը Իսրայելում։ Իսրայել, սրբազան եզերք, աստվածաշունչ հող։ Իրոք որ աստվածային շունչն է զգացվում այս ավետյաց երկրի լեռների ու դաշտերի վրա։ Երկիր, ուր մարդկանց հայտնվեց Աստծո որդի, մեր հոգիները փրկելու առաքված Քրիստոս նահատակը։ Եվ որքան նման է նահատոտնի հանգրվան,
մեր Հայաստան երկրին։ Թվում է, թե Հայաստանում ենք ճանապարհորդում։ Լեռն Սինա։ Այս լեռանգագաթը բարձրացավ Մովսեսը, ստանալու համար Աստծո ավետիսը եւ պատգամները։ Գալիլեայի երկիր։ Այստեղ տեղափոխվեց Հիսուս Քրիստոսը Հրեաստանից։ Գալիլեայի ծովակի ափին էր, որ Փրկիչը ցուցադրեց իր հրաշալիքներից մեկը, սովյալ ժողովրդին կերակրելով հացով։ Արմավելիներով եզրապատված ճանապարհը մեզ տանում է դեպի քրիստոնյա աշխարհի մեծագույն սրբատեղին։ Հենց միայն այդ մտքից ճանապարհորդի հոգին ակամա լցվում է սրբազան սարսուռով։ Դեպի Երուսաղեմ, քաղաք ուխտավայր։ Քրիստոնեականի հետ մեկտեղ այստեղ հանգրվան են գտել նաև այլ կրոններ՝ մահմեդական, եբրայական։ Խաղաղություն, ամենեցում։ Աստվածային այս պատգամին ունկնդիր միմյանց հարևանությամբ գործում են տարակրոն տաճարները։ Արաբական մինարեթը, հայկական կաթոլիկ եկեղեցին, գերմանական բողոքական եկեղեցին, հրեական սինագոգը։ Արտասուքի պատ, այսպես է կոչվում սրբատեղին։ Այստեղ հավաքվում են հրեա հավատացյալները աղոթելու համար։ Ուխտավայր քաղաքում բարի դրացիներ են ամենքը՝ հրեան, արաբը, հայը, հույնը։ Իսկ այս նուրբ հյուսվածքները Երուսաղեմի ամենահին հայկական որմնանկարներն են, հայկական հին վանքից, Սուրբ Պողիպտոսից մնացած հուշմասունքը։ Որմնանկարն արված է վանքի երբեմնի հարթակի վրա։ Ահա եւ Երուսաղեմի հայկական գաղթօջախը։ Հայկական թաղամասը սրբազան քաղաքում։ Հայերը այստեղ բնակություն են հաստատել դեռևս առաջին դարում, Հիսուս Քրիստոսի ծննդից առաջ։ Սուրբ Հակոբավանքը հայկական թաղամասում, Գարեքին սրբազանը։ Երուսաղեմ մեր նախնիկ հաստատված են նախքան Քրիստոս երկրորդ եւ առաջին դարերուն Իբր զինվորականներ հռոմեական բանակի մեջ եւ քրաված են այս հողերը եւ այսօր մեզ կպատկանի։ Մայրդաջարը նախ շինված է 5-րդ դարում, երկու սուրբեր նահատակված են այս վայրին վրա, առաջինը Հակոբոս Արաքյալ, Հովհաննես Ավետարանիչի եղբայրը, իսկ երկրորդ Հակոբոս Դիարնի եղբայր մեր դիրոջ Զարմիկն է որ գլան, որը առաջին եպիսկոպոսը եղավ Երուսաղեմի քրիստոնյա համայնքին, ան ևս նահատակված եւ թաղված է տաճարեն ներս։ Սուրբոց Հակոբյանց մայրդաջարը ոչ միայն հայ ուխտավորներու այցելավայրն է, այլ ամբողջ քրիստոնյա աշխարհին, որոնք ամեն օր խումբերով գուքան տեսնելու եւ իրենց ուխտ ունենալու համար մայրդաջարեն ներս։
Հայկական այս տաճարում մշտապես հնչում է աստվածային խոսքը հայերեն բառ ու բանով։ Կատարվում են կրոնական արարողություններ, ծեսեր, հայրենակարոտ հայերի հոգու մրմունջները առաքելով Աստծուն։ Ափսոս, որ այլևս չենք տեսնելու Երուսաղեմի հայության հոգևոր հովիվ, աստվածաբան եւ գրող Եղիշե II arczepiskopոսին։ Նա վախճանվել էր մեր այցելությունից առաջ։ Սակայն մեր նախորդ այցի ժամանակ նկարահանված ժապավենի վրա պահպանվել են Սրբազանի կենդանության օրերի մի քանի դրվագներ։ Ահա նա։ Իսկ այս անգամ մորմոքող սրտով ենք այցելում Եղիշե II-ին, քանզի դա կայանում է հայոց հանգստարանում։ Այս պատմական գերեզմանոցում 2000-ամյակ շարունակ իրենց վերջին հանգրվանն են գտել բազում հայ հոգևորականներ, խաղաղություն սուրբ առաքյալների հոգիներին։ Այժմ Երուսաղեմի հայության հոգևոր առաջնորդ է ընտրվել Թորքոմ arczepiskopոսը, ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն I-ի հայրական օրհնությամբ եւ ոցումով։ Թորքոմ Սրբազանը բազմաբեղուն գործունեություն է ծավալել այստեղ իշա հայ ժողովրդի տարագիր բեկորների միասնության։ Ազգային կրթօջախներ ունեն Երուսաղեմի հայերը։ Ալեքս եւ Մարի Մանուկյանների հիմնած ժառանգավորած վարժարան։ Այս կրթօջախի մասին մեզ պատմեց նրա տնօրենը, Հայր Մեսրոպը։ Աշխարհի տարբեր անկյուններից եկած հայ պատանիներ են սովորում այստեղ։ Աստվածային խոսքը, հայրենի պատմությունն ու մշակույթը, քաղաքակիրթ աշխարհի ստեղծած հոգևոր արժեքները ուսումնասիրում են մայրենի լեզվով։ Տարբեր դասարաններ ունեն իրենց հայեցի անունները՝ Հաղպատ, Սանահին, Սաղմոսավանք, սրանք հայոց հինավուրց կրթօջախների անուններն են։ Մանկանց կրթօջախների հայաշունչ ոգին խաղաղ ու ապահով առօրյան վստահություն են ներշնչում նրանց ապագայի հանդեպ։ Ահա եւ մեկ ուրիշ կրթօջախ, թարգմանչած վարժարանը եւ մանկապարտեզը, հայ մանուկներ, ուսումնատենչ հոգիներ, Տեր, պահապան կանգներ այս տարագիր մանկանց, զիքոգառնուկներն են, նրանց իղձերը ջերմացրու քո զորությամբ, թևավորիր ձգտումն առ հայրենին։ Հայկական վարժարանի տնօրեն Գյուրեղ Սրբազանը հոգևոր պաշտոնին զուգակցում է նաև գիտնականի անխոնջ աշխատանքը։ Նա զբաղվում է հնությունների ուսումնասիրությամբ, պեղումներով, որոնց ընթացքում կատարել է մի շարք նշանավոր հայտնագործություններ կապված քրիստոնեության սկզբնավորման հետ։ Այդ ամենի հետ Գյուրեղ Սրբազանը կատարում է նաև մանկական երգչախմբի ղեկավարի աշխատանքը։ Անկարելի էր առանց ուրախության դիտել Սուրբ Հակոբա վանքի տպարանի աշխատանքը։ Տեխնիկայի վերջին խոսքով հագեցած այս ձեռնարկությունը գունավոր տպագրությամբ բարձր որակով լույս է ընծայում հոգևոր եւ աշխարհիկ գրքեր,
դասագրքեր, գիտական աշխատանքներ, պատկերազարդ ուսումնասիրություններ եւ հանդեսներ։ Աշխատասեր հայերը այստեղ հիմնադրել են բազմաթիվ ձեռնարկություններ զանազան քաղաքներում։ Սա Մոմջանների հիմնադրած եւ նրանց տնօրինության տակ գործող ոսկեղեն իրերի գործարանն է։ Հայ վարպետների ստեղծած բազմազան զարդերը մեծ ընդունելություն են գտնում արևելքի զանազան անկյուններում։ Մեր նկարանումները ավելի ծավալուն էին, դրանք ներկայացնում էին գործարանի տերերին։ Ցավոք, խոտան ժապավենի պատճառով զրկվեցինք այդ դրվագներից։ Հովհաննիսյանների թղթի ֆաբրիկան իր արտադրանքով բազում կենցաղային կարիքներ է հոգում։ Այս ձեռնարկությունը հայտնի է համարյա ամբողջ մերձավոր արևելքում։ Հայազգի եղբայրների հրուշակեղենի ֆաբրիկայի արտադրանքը անփոխարինելի է համարվում Անուշեղենի սիրահար արևելցիների համար։ Ափսոս, որ հպանցիկ հանդիպման ընթացքում մոռացության տրվեցին նրանց անունները։ Բուն Երուսաղեմում հոգևոր ու մշակութային բեղուն գործունեության հետ մեկտեղ հայերը հիմնականում զբաղվում են արհեստներով եւ առևտրով։ Ամեն քայլափոխի կարելի է հանդիպել կիրառական արվեստի ինքնատիպ նմուշներ ստեղծող վարպետների։ Ամեն քայլափոխի բազմազան արհեստանոցներ, համույթ ու ճանաչված արհեստավորներ, հայկական խանութներ, հայ խանութպաններ, ամեն քայլափոխի հյուրընկալ իջևանատուն հյուրանոցներ, այլևալ կարևոր աշխատանքներով զբաղվող հայեր, որ պատրաստ են իրենց սրտերի դռները ևս լայն բացանել հեռավոր հայրենիքից եկածների առջև։ Այստեղ առանձնահատուկ ճանաչում ունեն հայազգի խեցեգործ վարպետները։ Կավից շունչ առած բազմատեսակ իրերի մեջ արտահայտված է նրանց ստեղծողների անմար հավատը մեր ժողովրդի հավերժության հանդեպ։ Երուսաղեմում հայերը առաջիններից են, որ հիմնել են խեցեգործությունը եւ այն հասցրել արվեստի աստիճանի։ Իսկ լուսանկարչության գործը այստեղ հիմնադրել են հայերը դեռևս 19-րդ դարում։ Իրենց հմտությամբ մեծ ճանաչում գտած եւ վարպետի կոչման արժանացած հայ լուսանկարիչներն այստեղ այնքան շատ են, որ նրանց բոլորի անունները տալը պարզապես անհնարին է կարճատև կինոդրվագում, իսկ ընդամենը մի քանիսի անունները առանձնացնելը անարդարացի կլիներ։ Տեղացի հայ լուսանկարիչների վարպետության շնորհիվ է նաեւ, որ հայկական տպարաններում գունավոր տպագրությունը հասել է բարձր աստիճանի։ Խոսում է Սուրբ Հակոբավանքի սարկավակ Շահան Քոսյանը։ Վանքի մեծ թուրը, որ ավակ թուր կգոչվի, նորոգված է
Գրիգոր շփայագիր մեծ բադրիարքի գողն է վանքի թուրը Արաբոդյան ժամը 6-ին գփաթվի եւ գիշերվան 10-ին գկոթվի Գիշերները կոթվելու բաժանն այն է որ Օսմանյան շրջանին քրիստոնեության թեմ հալածանք գար մախմեդականներից պաշտպանության համար գկոթվի վանքի մեծ թուրը Վանքի թրան մուտքին արաբերեն ֆերման մգա, որ 1432-ին դրված է Եգիպտոսի Մեմլուք Սուլթան Չակմակի կողմէ, որպես հայոց բադրիարքարանի վանքի և թաղի անաղատ բախվելուն համար և 7 անգամ անիծած է հայոց իրավունքներուն թպչողը և ազատ գացուցած է բոլոր դուրքերը։ Սուրբ Հակոբավանքի մասին է պատմում հայր Ռազմիկը։ Հիմա մենք կգտնենք Սուրբ Հակոբա մեծ վանքի փագն է, այս կգոչվի մեծ փագը։ Իսկ այս կողմը որ երտանք բեզիկ փագը գցվի, այս Սուրբ Հակոբի շինարարությունը շենքերը շինված են մաս առ մաս եւ շինված են մաս առ օգտավորներուն համար եւ վանականներուն համար մինչ 1915-ին շարթեն վերջ քաղաքականներ երբ եկած են Երուսաղեմ ապաստանելու bank իրենց հայտած է բնակարան ուրեմն ժողովուրդը եկած է հաստատված է եւ իրարու հետ ծերտ միապանությամբ ապրած է երկու միություններ գազմած են մին օմետմեն իսրոյչմեն բայց շատ լավ իրարու հետ դաբակցություն ունին այսինքն հոց մենք քաղաքի մեջ կգոչվին կադես առանցին ինքնա գբայենք մեր լեզուն գբայենք մեր մշակույթը մեր արվեստը եւ մեր հին տրադիցիոնները գբայենք մեկ մեզի ավանդությունները Այո դարասկզբի եղեռնից հետո հազարավոր հայեր փախչելով հայրենի քաղաքներից ու գյուղերից վերջապես ապաստան գտան այստեղ աշխատելու ստեղծելու սովոր հիմնավոր տուն ու տեղ սիրող հայ մարդիկ չտարվեցին միայն կրած կորուստների ու տառապանքների վիշտ ու ցավով նրանք ձեռնամուխ եղան նաև նոր տուն ու կրթօջախ հիմնելուն ապրել էր պետք եւ ապրեցին ստեղծելով ոչ միայն հաց հանապազորյա այլև հոգևոր արժեքներ Եվ աչեցին հայ բեկորները ձերք-ձերքի տված, սիրտ սրտի տված, և հայոց թաղամասիր տներով, եկեղեցիներով ու վարժարաններով, գործատեղերով և իջևանատներով մի նոր քաղաք դարձավ Երուսաղեմ քաղաքի ներսում։ Դարձյալ Սուրբ Հակոբա վանքում ենք, վանքի գրադարանում։ Այստեղ հավաքվում և ուսումնասիրվում են ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում հայերեն լեզվով տպագրվող գրքեր, լրագրեր, հանդեսներ։ Գրադարանապետը Սահակ Գալաջյանը միաժամանակ եկեղեցու երգչախմբի ղեկավարն է։ Նա ինքն էլ է Եղեռնից Մազապուց Գերդաստանի ժառանգ եւ լավ գիտե թե ինչպես պետք է պահպանել հայրենի պատմության, մշակույթի ու կրոնի ամեն մի վկայագիր, ամեն մի մասունք։ Սուրբ Հակոբա վանքի մատենադարանը Այստեղ ամենայն խնամքով ու երկյուղացությամբ են պահպանում հայ հանագույն նկարիչ ծաղկողների Գրիգոր Տաթևացու, Անանոն Սյունեցու, Թորոս Ռոսլինի և այլոց հազվագյուտ քերթվածքները։ Պահպանվում են նաև հայ վրձնարվեստի և գրչության այնպիսի հազվադեպ նմուշներ, որ չկան նույնիսկ Հայաստանի մատենադարանում ու այլ պահոցներում։ Թորոս Ռոսլինի լավագույն աշխատանքների 4-ը պահպանվում են այստեղ։ 5-րդ գործը նվիրել են Մայր Հայաստանին։
Մատենադարանի 86-ամյա տնօրենը, Նորայր Սրբազանը, նա առանձնահատուկ գուրգուրանքով է վերաբերվում հայ մշակույթի անգնահատելի մասունքներին։ Անակնկալներով շատ հարուստ էր վանքի գանձատունը։ Այստեղ եւս խնամքով պահպանվում են հայոց կրոնի, հայ եկեղեցու եւ պատմության բազմաթիվ մեծարժեք մասունքներ ու գանձեր։ Դրանցից ընդամենը մի քանի նմուշներ մեզ թույլ տրվեց նկարահանել։ Այս հինավուրց զարդագոտու վրա տեղադրված է աշխարհի մեծագույն մարգարիտը։ Ոսկեթել ասեղնագործության նմուշները շատ այցելուներ հաճախ շփոթում են նրբակերտ մանրանկարչության հետ եւ այդպիսի նրբությունը հյուսվել է հայ տղամարդկանց ձեռքերով։ Ասեղնագործության ամենահին նմուշը ստեղծվել է 1600 թվականին Եղնիկի կաշվի վրա։ Հայոց հետուն թագավորի Սաթե միակտոր ոսկեգլուխ գավազանը։ Հայ ոսկերիչ վարպետների ձեռքերով 18-րդ դարի սկզբում ստեղծված սկիհը, անգին քարերով զարդարված։ Այս հարկի ներքո պահպանվում են ակնագործության իսկական գլուխգործոցներ։ Ուխտավայր Երուսաղեմ։ Քրիստոսի անվան հետ կապված բոլոր նվիրական սրբավայրերին հավասարապես տնօրինում են հայկական, հունական եւ կաթոլիկ եկեղեցիները։ Ահա փրկչի նահատակյալ կյանքի հետ կապված հռչակավոր վայրերից մեկը՝ Գեթսեմանի պարտեզը։ Այստեղ պիղծ հալածողները բռնեցին Հիսուսին։ Դրա վկան է 2000-ամյա այս ձիթենին։ Այժմ ուղևորվում ենք դեպի Բեթլեհեմ, Հիսուս Քրիստոսի ծննդավայրը։ Այստեղ Քրիստոսի ծնված տեղում այժմ կանգնած է նաև հայկական եկեղեցին։ Այս ուխտավայրը Քրիստոսի ծննդատեղին հավասարապես տնօրինում են հայկական եւ հունական եկեղեցիները։ Երկուսն էլ այստեղ ամեն օր կատարում են ժամերգություն, փառաբանելով Տիրոջ կամքով եւ Սուրբ Հոգու զորությամբ մարդկանց փրկելու առաքված Աստծո որդուն։
Իսկ այժմ ճանապարհը մեզ տանում է Հայֆա։ Քաղաքը ծովամերձ է։ Այստեղ էլ են ապաստան գտել բազմաթիվ հայ տարագիրներ։ Հարավային արևոտ ու լազուր երկնքի տակ ապրում բարգավաճում է մի հայ գաղթօջախ ևս։ Հայֆայի հայկական եկեղեցին։ Բոլոր այցելությունների ընթացքում մեզ ուղեկցում էր Դավիթ Սրբազանը։ Ամեն ինչին քաջատեղյակ Սուրբ Հայրը ճշմարիտ աստվածասերի երկյուղացությամբ էր պատմում քրիստոնեության հետ առնչվող բոլոր վայրերի մասին։ Գաղթօջախի հայերին միավորող կենտրոններից է Հայֆայի հայ դաշնակցության ակումբը։ Այստեղ մշտապես կայանում են համայնքի անդամների հանդիպումներ, հավաքներ։ Դրանք տարագրության մեջ արթուն են պահում հայկական ոգին, ամենքին համախմբում ազգային ու համամարտկային գործունեության համար։ Հայուհի 4 քույրերը՝ Ժորժետ, Ֆրանսուհի, Շաքե եւ Անահիտ Ավակյանները մշտապես այստեղ են գալիս Հայֆայից 100 կիլոմետր հեռու գտնվող իրենց լեռնային ավանից։ Այս ազգանվեր հայուհիները մյուս իսրայելահայերի հետ միասին բազում գիշերներ ու ցերեկներ հարազատի ջերմությամբ խնամել ու գուրգուրել են երկրաշարժից հետո Հայաստանից այստեղ հասցված հաշմանդամ ու խեղված հայրենակիցներին։ Երախտաշատ քույրերի գործունեությունը ղեկավարում է ավագը, Ժորժետը։ Իսրայելի պետությունը ևս ամեն կերպ խրախուսում էր աղետյալ Հայաստանին ցույց տրվող օգնությունը, շատ միջոցներ տրամադրելով այդ նպատակի համար։ Իսրայելցի բժիշկները հանդես էին գալիս ոչ միայն որպես բուժող, վերքեր ապաքինող, այլև մարդկային խոսքով ու վերաբերմունքով ոգեշնչում էին ընկճված հայ աղետյալներին։ Եվ իսրայելցի հմուտ վիրաբույժների և մյուս բժիշկների հոգատար աշխատանքի արդյունքը։ Երբեմնի ամենածանր հաշմանդամներն անգամ բուժումներից հետո վերադարձել են լիարժեք կյանքի։ Այժմ ճանապարհը մեզ տանում է Յաֆա։ Այդ ճանապարհն անցնում է Թել Ավիվի միջով։ Իսկ սա Յաֆայի հայկական եկեղեցին է։ Տեղի հայության հոգևոր առաջնորդը, հայր Անուշավանը, միաժամանակ Հայֆայի հայոց հոգևոր առաջնորդն է։ Այդպես վերջարել դիքոյ արկայություն և նորություն և բար ամենյանը սամել Թեև թվով քիչ են տեղի հայերը, սակայն իրենց աշխատասիրությամբ ու մարդասիրությամբ այստեղ ևս հասել են ապահով ու բարեկեցիկ կյանքի, ստեղծելով իրենց բարգավաճող համայնքը։ Որքան է անուշ, և գեցեք,
Stadt mit Manan, sie muss wie ihrer Ziele, wer zu war, die Verwandte Կրկին վերադառնում ենք դեպի Երուսաղեմ։ Արևելքի մեծահռչակ քաղաք։ Այս անգամ մենք մուտք ենք գործում Երուսաղեմի մյուս թաղամասերը։ Այստեղ կողք կողքի ապրում են հին արևելքն ու նոր արևմուտքը և մշտապես ուխտավորներ, ճանապարհորդներ, հանությունների սիրահարներ և ուսումնասիրողներ։ Բոլոր ազգերի ներկայացուցիչները, բոլոր պատվիրակությունները, զբոսաշրջիկները և առանձին մարդիկ անպայման այցելում են նաև հայկական վանքը։ Այստեղ մենք տեսանք նաև ռուս եկեղեցու ներկայացուցիչներին։ Անմոռանալի հանդիպում ունեցանք հայկական եկեղեցի այցելած Ելենա Բոններ Ալիխանյանի հետ։ Իր ամուսնու հանրահռչակ գիտնական և մարդու իրավունքների պաշտպան Անդրեյ Սախարովի հետ նա մեծ աշխատանք է կատարել հայ ժողովրդի արդարացի պայքարն ու ոտնահարված իրավունքները պաշտպանելու համար։ Եկվորների մոտ մեծ հետաքրքրություն է առաջացնում Սուրբ Հակոբա վանքի թանգարանը, որի տնօրենը Գևորգ Ինտլյանը մշտապես պատրաստ է այցելուներին ծառայելու իր բանիմաց խոսքով։ Թանգարանը գոյություն ունի մոտարպես 10 տարի առաջ եւ գփականա մոտարպես 40 սենյակներ 200 վրա։ Անշուշտ ծրագիրն է ներկայացնել ընդհանուր հայոց պատմությունը, շեշտը տնելով հայ արվեստի եւ եղերնի վրա, իսկ առաջին արգը գվերապերի հայոց պատմության մասին, Սեգորդ արգ ավելի արարգաներու վրա գտրոնանա։ Ընդհանրապես կորտեքրեմ 16-րդ տարեն մինչև մեր ժամանակները։ Մասնահատուկ շեշտ տրված է ներկայացնել հայադար արարգաները, լանոնք մեդարյա կամ այլ, եւ գալի է ասել, որ մեր բայկարի մեջ այսօրվա լա քաղաքական եւ լա արվեստի ուր Թուրքիա գճանա հերքել մեր պատմությունը, այս քրությունները կամ արձանագրությունները ծովով կպաստեն հայ արվեստի եւ հայ աշխարհագրական քաղաքներու եւ քյուերու գոյությունը Թուրքաստանի մեջ։ Թանգարանը ինչպես 10 տարի է գոյություն ունի եւ ծովով այս հաստատության բադուհանն է դեպի արտաքին աշխարհ ծանոթանալու հայ պատմությունը, մշակույթը եւ Երուսաղեմի հայ պատմությունը լահայ եւ օդար հասարակության։ Այո, այս հայրենանվեր մարդկանց ջանքերով է, որ օտար ափերում եւս աշխարհը ճշմարիտ տեղեկություն է ստանում
հայ ժողովրդի հանդեպ պատմության գործած անիրավությունների մասին։ Հայկական վանքի տարածքում գործում են նաև ակումբներ, ռամկավարների ակումբը։ Այստեղ կազմակերպվում են հետաքրքիր հավաքներ, քննարկումներ, երեկույթներ ու ցերեկույթներ, հայկական կրթօջախների ավարտական դասարանների սաների հրաժեշտի արարողություններ։ Եվ բոլոր միջոցառումներին մասնակցում են վանքի հոգևոր հայրերը, իրենց իմաստուն խոսք խորհուրդներով ազգաշահ հունի մեջ դնելով բոլոր ասուլիսները։ Իսկ սա դաշնակցականների ակումբ հավաքատեղին է։ Ազգանպաստ գործունեություն ծավալելու հետ մեկտեղ ակումբում կազմակերպվում են մարզական հանդեսներ, խաղեր ու մրցույթներ, իրենց մանուկ ու պատանի ժառանգներին նաև մարմնապես կոփելու համար։ Երուսաղեմի հայոց բարեսիրած միություն։ Սա տեղի բնիկ հայերի կենտրոնն է, հավաքատեղին։ Նրանք ևս ունեն իրենց հովանավորությամբ գործող ազգային կրթօջախներ, մանկապարտեզ, դպրոց։ Աստիճանաբար ավելի ու ավելի են ամրապնդվում կապերը Հայաստանի հետ։ Տեղի են ունենում հանդիպումներ հայ հասարակական ու մշակութային անվանի գործիչների հետ։ Կազմակերպում են նաև զվարճալի հանդեսներ, մարզախաղեր, առօրյան առավել բազմազան դարձնող այլ միջոցառումներ։ Այստեղի բոլոր ակումբներն ու միություններն առհասարակ համերաշխորեն համագործակցում են, եւ նրանց բոլորին միավորողը հայոց վանքն է։ Հուզիչ և հուսադրող էր հանդիպումը նաև գրող պատմագիր Հրանտ Նաքաշյանի ընտանեկան հարկի տակ։ Սիրտ շոյող մարդկային մտերմություն, հարազատի ջերմություն, քաջալերող հայրենասիրություն, ահա այս հայ օջախի համառոտ բնութագիրը։ Դուստրը, Անուշը, ուսանել է Երևանում, հիանալի ասմունքով է։ Մեր այցելության ժամանակ Նաքաշյանների ընտանիքը սրտատրոփ սպասում էր մի նոր ծնունդի, մեկ ճյուղով ևս զորանալու էր Նաքաշյան տոհմածառը։ Վաղ առավոտյան մենք այցելեցինք Սուրբ Հարություն եկեղեցին, քրիստոնյա աշխարհի գլխավոր սրբատեղին, Հիսուսի գերեզմանը։ Ընդհանուր առմամբ այստեղ կա Քրիստոսի անվան հետ կապված 8 սրբավայր ուխտատեղի, 8-ից 4-ը գտնվում են բացառապես հայերի տնօրինության ու հսկողության տակ։ Սա Հիսուսի առաջին կալանախուցն է։ Անարգանքի սյունը Կայիափայի տանը։ Այս պահարանում է պահպանվում անարգանքի սյան բեկորը։ Այստեղ բերեցին կալանված Քրիստոսին, ծաղրեցին ու տանջեցին։ Գողգոթա, Քրիստոսի խաչելության ու մահվան բլուր, սա է Քրիստոսի խաչելության տեղը։ Իսկ այստեղից Մարիամը առաջին անգամ տեսավ խաչված Քրիստոսին և ուշաթափվեց սարսափից ու ցավից։ Այն սալաքարը, որի վրա դրեցին խաչից իջեցված Քրիստոսի դին։ Եվ վերջապես համայն քրիստոնյա աշխարհի ամենագլխավոր ուխտավայրը Հիսուս Քրիստոսի գերեզմանը։
Թորքոմ arczepiskopos Երուսաղեմը միջազգային եւ աշխարհահռչակ քաղաք է։ Հայեր այս քաղաքի մեջ ունեն իրենց պատվավոր տեղը։ Եվ այդ կարտահայտե հոգին եւ նկարակիրը մեր հայ ժողովրդին։ Կրոնական հոգին, ազգային հոգին, մշակութային հոգին։ Եվ ուր չկա հայ, աշխարհի ամեն կողմ ծրված, բայց ուր որ կան, այնտեղ պատիվ կբերեն իրենց մշակույթին, իրենց ժողովրդին, իրենց պատմության։ Եվ մենք այսօր այդ ուրախություն ունենք, որ զավակներն ենք այսպիսի ժողովրդին, թե Երուսաղեմի այս միջազգային քաղաքի մեջ եւ թե մտածելով բոլոր այն հայերի մասին, որոնք ծրված են հայրենիքի մեջ, հայրենիք են ցույց, բայց ուր որ են հայ, փառք ու դանգաստուծո, որ մեր Հայաստան աշխարհի եւ մեր պատմության ընթացքին մեր գլխում թափված բոլոր արհավիրքներուն եղերնին հագարակ թեր գանք եւ գանք ուժեղ հոգիով գանք ըստեղծագործող մեր զավակներուն հանճարներով եւ այս մեր ուրախությունը կփոխանցե ծերունտեսերուն եւ մեզ կդարձնե մեկ ժողովուրդ հայրենիքով, ըսպիրքով, հայ հոգևոր հարստություններով, ժառանգություններով, հայ եկեղեցիով եւ մեր աշխարհով ծրված բոլոր զավակներով, փառք մեր ժողովրդի հանճարին։ Նորից շնորհավորում եք Սուրբ Ծնունդը եւ նոր 2008 թվականը լինի դες համար շատ երջանիկ եւ առողջ տարի։ Ծնունդների տարի նախ եւ առաջ։ Ծեսություն բարեկամներ։